շատ սահուն ու բնականոն։ Առանց վիրավորելու արդեն հեղինակություն վայելող խիզախ մարտիկների ու հրամանատարների ինքնասիրությունը, Մոնտեն իր ռազմական անվիճելի տաղանդի, հմտության ու փորձառության եւ որ պակաս կարեւոր չէ, անթերի բարոյական նկարագրի եւ վարկոբարքի շնորհիվ Շահումյանը պաշտպանող ռազմիկների մեջ արագորեն դարձավ անվիճելի առաջատար, առաջնորդ։ Խորաթափանց հայացք, հոգևոր հզոր ներուժը իցույց տնող խելացի, փոքրինչ թախծոտ աչքեր լի կարոտով ու նվիրական երազով, սա էր Մոնտեն, հոգեկանի ու մտավորի մի անզուգական կատարելություն, ոգեղնության մշտահոր թախպյուր, որից ճարակող անպարտելի զորությունը ազատատենչ ոգին տարածվելով շուրջ բոլորը վարակում էին ամենքին։ Իրոք, որ բացառիկ էր մտավոր ու հոգևոր անսպառ հարստության, ուժի, կորովի ու արժանապատվության միասնությունը մեկ մարդու մեջ։ Բոլորը համակվում էին նրա նվիրական գաղափարներով, ձգտում կռվի բովում միմյանցից առաջ ընկնել, որևէ սխրանքով արժանանալ նրա դրվատանքին։ Նա ըստ արժանվույն շահել էր բոլորի սերն ու հարգանքը, արցախցու համար դառնալով հիրավի լեգենդար, պաշտելի կերպար, ճշմարտության, արդարության ու հաղթանակի խորհրդանիշ։ Հատկանշական է, որ բոլորը ընդունում էին նրա բացահայտ գերազանցությունը, ուստի և առաջնությունը կամովին զիջեցին նրան, գիտակցելով, որ այդ խիստ շահեկան է ամենքի և առաջին հերթին ընդհանուր գործի համար։ Այդպես ռազմիկ Մոնտե Մելքոնյանը դարձավ հրամանատար, ստանալով ավոմ ականունը, մնալով նույն պարզ ու առինքնող, նույն բարեհոգի ու սրտացավ հայ մարդը։ Իսկական անունս Մոնտե, Մոնտե Մելքոնյանս, ավո անուն որդե գրեցի, որ Շահումյան կացի 91 թվականին դարույն խորհրդային բանակար եւ այն անցյալին Սպյուրքի մեջ պայքարած եմ մեր ժողովրդի իրավունքներուն համար եւ այստեղ գտնվում նույն պատճառի համար, այսինքն այդ նույն պայքարի շարունակությունն է։ Ինչ որ իմ մասից շատ փանչվում ասելու, okay, over գճանշնա։ Գիտեք ինչ է հարցը, Աշուրջանի մեջ կարգավորության բագասը գա, գազմագերվածության բագասը գա, եւ այդ բագասները վերջացնելու համար, այսինքն այդ գտյած լուծումներ պելու համար, եգած են մարդիկ Ալլահ Հայաստանին, Ալլահ Սպյուրքին, եւ մենք եգած ենք ուրեմն միայն օգնելու համար եւ պաշտպանելու համար այստեղ իբրև մեր հայրենիքի մեկ մարդ, այսինքն ինչքան ծեզի է այդ մարդունի կապ եւ մարդունի շրջանը, նույնքան մեզի է։ Մենք ամեն մեկ հայ, ամեն մեկ հայ աշխարհի մեջ, ամեն մեկ հայ աշխարհի մեջ իրավունք ունի մարդուն ու մեջ լալու, մարդուն մեջ սայն ունենալու, մարդուն մեջ աշխարհելու եւ պաշտպանելու, ամեն մեկ հայ։ Աս ինչը, ինչու ամերիկայեն եգերը ազդեղ մեզի պիտի ասեի, թե ինչ պետք է ըլա, ինչ պետք է ըլա, հայաստանցիները, հայաստանցիները ինչու գխառնվին այս ինչ հարցի մեջ, կամ այն ինչ հարցի մեջ, թո երտան իրենց, որ մենք գիտենք, թե մենք ինչ պինենք մարդունու մեջ եւ այլն։ Այս տեսակ խոսքեր եղած են մեզ հանդեպ։ Հիմա դվակը բարձրվեց կուզեն, եւ մեկ անգամ չէ, որ եղավ այս խոսակցությունը, մեկ անգամ չէ, եւ դվակը այլևս կուզեն քիտնալ, թուք գուզեք, որ իրենք, որ մենք ամենքս ազդեղը լանք կամ ոչ, թուք պետք է գան բոլոր մարդուն ու մայրերին, որ պետք է կարգապահության հարցը ամբողջովին լինի ավո եղբոր ձեռին, որ պետք է մեր երեխաները ուրախանի առաջ Եթե, եթե դուք իսկերս համաձայն եք, որ մենք այս գործը ենք, ուրեմն շատ ուրախ ենք, շատ ուրախ ենք, եւ եթե այս բանը գիտնաք, ամեն մարդնալ իր գործը գնե եւ գմնա, բայ, այդ համաձայնությունը միայն բանավոր թոտ չլա, գործը գան պետք է լա։ Մոնտեին,
որ կտրականապես դեմ էր բացահայտ պատերազմում տարանջատ գործող ինքնապաշտպանական ջոկատներով ֆիդայական պայքար մղելու մարտավարությանը, շուտով հաջողվեց միավորել այդ ջոկատները և ստեղծել մեկ կենտրոնից ղեկավարվող բանակային կանոնավոր կառույց, բարձր կարգապահությամբ և բոլոր ստորաբաժանումների սերտ համագործակցությամբ։ Սա ինչ խոսք դյուրին գործ չէր։ Այսօր մեր պայքարը հասած է նոր հանգրվանի, որ այլևս ֆեդայական գրիվ չի պավեր, այլ ուղղակի փանակ պետք է կազմվի, և այս հողերը պահելու համար այդ փանակի, այդ իսկական զորքի ուժի պետք ունենա։ Ուրեմն Հայաստանի դիմացը ադիգա հիմնական խնդիրն է հիմա, ուժեղ փանակի ստեղծումը։ Առաջնահերթ խնդիր էր նաև սպառազինության հայթայթումը, ինչը իրականացվում էր բոլոր հնարավոր ճանապարհներով։ Դրանցից մեկը, որքան էլ զարմանալի է, ռազմավալն էր։ Մարտական գործողությունների ընթացքում թշնամուտ զենքի ու զինտեխնիկայի արգրավումը։ Մոնթեն իր զինվորներին նույնիսկ հրահանգել էր հնարավորինս անվնաս գրավել տանկերն ու զրահամեքենաները, որպեսզի հետագայում օգտագործման համար պիտանի լինի։ Ուշագրավ է, որ մարտունու պաշտպանական շրջանի տանկերի, զրահամեքենաների, հեռահար հրետանու գիրակշռող մասը թշնամուց վերցված ռազմավար էր։ Մոնթեի մարտավարության այս եղանակը շուտով հանրահայտ դարձավ և անգամ սրամտելու առիթ էր տալիս։ Ինքը Մոնթեն էլ սիրում էր սրամտել։ Էլչիբեյը շատ լավ նախագահ է, ժամանակին կնձայի տանկեր, երբ որ մենք շատ պետք ունենք, շատ։ Միայն երեք, մեկ տանկ վերցուցինք, մեկ տանկ խպեցինք, 4 հատ տնտոն վերցուցինք, 2 հատ 100 մմ-անոց և 2 հատ 76 մմ-անոց, 2 հատ ZU-2 հագողոտային զենք էր, 1 հատ ZPU հագողոտային զենք, 682 մմ-անոց ագանանետ, 1 հատ դեշեկը, 48 հատ AK-74, 2 հատ PKT, ուրիշ ինչ կրավեցինք, և նաև մորտսած են մի քանի ադալ գտոր։ Մարտ ամսին Մոնթեի գլխավորած ջոկատը Մարտակերտի պաշտպանական շրջանի ռազմիկների համագործակցությամբ, լրեցնելով Մանիկլուի կրակակետը, ազատագրեց հայկական Գյուլաթաղ և Ջանյաթաղ բնակավայրերը և ընդհուպ մերձեցավ Մարտակերտ շրջկենտրոնը։ Մարտի 21-ին հայկական ջոկատները Մոնթեի հմուտ ղեկավարությամբ մեկ հարվածով գրավեցին տարածքի վրա իշխող և ռազմավարական կարևոր նշանակություն ունեցող Պուշկենյալ բարձուն։ Համարասին խպեցին, շտավողնություն, շտավողնություն, իր բեմպերկուկին խպեցին, մեր բեմպերկուկին խպեցին, շտավողնություն, շտավողնություն ենք անչտել։ Մեր ջոկատը, մեծ սխալ գադարեց, իրենքացին ու որ պետ չունեին երթալու վիրիսով և այդ ագանի վրայով անձան, մեկ զղա իր ոտկը գործնցուց, մյուս երեք հոգի վիրավորվեցան, իմ ջոկատը ադիկա, իմ ամենը մտերի մանգետ էր, բայց եվ որ սխալ գրեն կպատճվին, և մենք պատճեցինք, Նրա սահմանած կարգապահական և վարժական անվտանգ կանոնները հավասարապես վերաբերվում էին և իրեն։ Նա ջոկատի ոչ միայն հրամանատարն էր, այլև լավագույն զինվորը, որ օրինակ էր այլոց համար։